Բարի երեկո, սա զինուժի հատուկ թողարկումն է, մենք ամփոփում ենք հայրենական պատերազմի 18-րդ օրը, թեմաների մասին նախ ամառոտ։ Կենաց ու մահու կռիվ Արցախում Հայաստանի եւ Արցախի առաջնորդներն ուղերձեն հղել համայն հայությանը։ Օպերատիվ իրավիճակը ռազմաճակատում զինուժ մեդիան ամփոփում է մարտական վերջին 24 ժամը։ Ադրբեջանի հերթական կեղծիքը Հայաստանի ազգային հերոսին խոցելու մասին լուրը մեկնաբանում է ազգային հերոսը։ Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, սա մի նոր սարդարապատ է, եւ մեզնից յուրաքանչյուրը պարտավոր է ինքը իրեն նվիրել մեկ նպատակի, եւ այդ նպատակի անունն է հաղթանակ։ Հանուն հայրենիքի, հանուն մեր ապագայի։ Հաղթանակը, բացառապես հաղթանակն է այն ավարտը, որ մենք պատկերացնում ենք այս պայքարի վերջում։ Մենք կենաց ու մահու կռիվ ենք տալիս, մենք պայքարում ենք մեր հողի համար, մեր հայրենիքի համար, Արցախի բոլոր ճակատներում, մեր գոյության համար, կյանքի գնով։ Ռազմաքաղաքական ղեկավարությունը գործադրում է բոլոր ջանքերը մարտական բնագծում հակառակորդին ոչնչացնելու, դիվանագիտական հարթակում հաջողության հասնելու համար։ Օրվա գլխավոր ուղերձները Հայաստանի վարչապետինն ու Արցախի նախագահինն են։ Մենք հաղթելու ենք։ Արցախի դեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի սանձազերծած ահաբեկչական պատերազմի ծագման պատճառներն ու պայմանները վարչապետ Փաշինյանը հստակընդգծված կետերով ու փաստերով է ներկայացնում, շեշտելով. Բանակցային գործընթացում Ադրբեջանը քայլ առ քայլ հասել էր մի կետի, որտեղ ըստ էության հայ ժողովրդի առաջ սեփական իրավունքներից հրաժարվելու պահանջ էր դրվում, ինչն անընդունելի է։ Այդ պահանջի էությունը հետեւյալն էր. անհապաղ Ադրբեջանին հանձնել 7 տարածքներից 5-ը, ներկայացնել մնացյալ երկու տարածքները հանձնելու կոնկրետ ժամանակացույց և արձանագրել, որ Լեռնային Ղարաբաղի որևէ կարգավիճակ պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Ընդ որում, Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտումը որևէ պատճառահետևանքային կապի մեջ չպիտի լիներ տարածքների հանձնման պրոցեսի հետ։ Հակառակորդն ընտրել է ոչ թե Ղարաբաղյան խնդրի լուծման ճանապարհը, այլ բնաջնջելու նախ Արցախահայությանը, հետո Հայաստանը, նկատում է նաև Արցախի նախագահը։ Մենք ավելի ծանր ժամանակներին ենք ունեցել 92-94 թվականին։ Մեզ հաջողվել է հաղթել, որովհետև հավատում էինք հաղթանակին։ Այսօր էլ հավատում ենք։ Այսօր էլ հավատում ենք, որ հաղթելու ենք։ Մենք պետք է համախմբվել, մենք պետք է միավորվել, և ամենակարևորը մասնակցել մարտական գործողություններին։ Ռազմական հռետորաբանությամբ եւ հայատյաց քարոզով Ադրբեջանը շարունակ մերժել եւ մերժում է Արցախի կարգավիճակի շուրջ որևէ լուրջ քննարկում, ասելով Արցախը ինքնավար կարգավիճակով պետք է լինի Ադրբեջանի կազմում, որի հեռանկարն էլ ըստ էության Արցախի ամբողջական հայաթափումն է։ 2020 թվականի հուլիսին տեղի ունեցած Տավուշյան հաղթական մարտերը ապացուցեց շատերի համար անսպասելին։ Ադրբեջանական բանակը ի վիճակի չէ ռազմական ճանապարհով լուծել Ղարաբաղի հարցը։ Այս արձանագրումը ցնցող նշանակություն ունեցավ ոչ միայն Ադրբեջանի, այլև բազմաթիվ այլ երկրների եւ առաջին հերթին Թուրքիայի համար։ Տեղի ունեցավ աննախադեպ մի բան. Թուրքիան բացահայտ եւ հրապարակայնորեն սկսեց սպառնալ Հայաստանին։ Զուգահեռ մեծ թվով ահաբեկիչների եւ վարձկանների Սիրիայից տեղափոխելով Ղարաբաղյան հակամարտության գոտի, հասկանալով, որ միայն Ադրբեջանի բանակի ուժերը բավարար չեն լինելու իրենց խնդիրը լուծելու համար։
Պատերազմի այս փուլում վարչապետ Փաշինյանը եւս մի կարևոր հանգամանք է արձանագրում։ Ռազմավարական զսպան հնարավորություն ունեցող մի շարք երկրներ այս օրերին պատշաճ չգնահատեցին վտանգը, ըստ էության համարելով, որ իրադրությունը կարող է փրկել տարածքներ խաղաղության դիմաց բանաձևը։ Սա իհարկե անընդունելի լինելով մեզ համար շատ նման է 1938 թվականի Մյունխենյան համաձայնությանը, երբ իբր հանուն խաղաղության եվրոպական մի շարք տերություններ Գերմանիային զիջեցին Չեխոսլովակիա։ Իսկ թե ինչ եղավ հետո, գիտեք բոլորդ։ Եվ հիմա հարցը հետևյալն է. արդյոք աշխարհը թույլ է տալու մի նոր Հիտլերի ձևավորումը այս անգամ փոքր Ասիայում։ Վարչապետը նկատում է, չնայած թուրք-ադրբեջանական ահաբեկչական վարձկանների դաշինքը պատերազմի առաջին վայրկյաններից ձեռնարկեց ամենաուժգին հարձակումները Արցախի վրա, սակայն մեր բանակի մարտիկների հերոսական սխրանքների շնորհիվ հակառակորդը առաջին շաբաթվա ընթացքում չունեցավ ոչ մի ռազմավարական և տարածքային հաջողություն։ Սա այն դեպքում, երբ չուներ մատակարարման և մարդուժի ոչ մի սահմանափակում, մինչդեռ Արցախը և Հայաստանը գործում էին շրջափակման պայմաններում։ Այս ընթացքում հակառակորդը հսկայական քանակի զինտեխնիկա կորցրեց, մեծ թվով զոհեր տվեց, բայց այդ զոհերի մի մասը վարձկան ահաբեկիչներ էին, ինչը ամենևին ծանր չէին տանում Ադրբեջանում։ Մինչդեռ մեր ամեն կաթիլ արյունը մրմուռով է պատում մեզ բոլորիս, էլ չեմ ասում այդ ահռելի թվով զոհերը, որ արդեն իսկ ունենք այս պահին։ Եվ ես խոնարհվում եմ մեր բոլոր զոհերի, նահատակների, նրանց ընտանիքների, նրանց ծնողների և հատկապես մայրերի առաջ, և նրանց կորուստը համարում եմ իմ կորուստը, իմ անձնական կորուստը, իմ ընտանիքի կորուստը։ Ադրբեջանն ըստ էության ոչ մի վայրկյան հավատարիմ չմնաց նաև հումանիտար հրադադարի պայմանավորվածությանը և մինչև այժմ շարունակում է հարձակումները։ Վերջին օրերին հակառակորդը փոխել է մարտավարությունը դիվերսիոն խմբերով փորձելով խառնաշփոթ սկսել թիկունքում, սակայն պաշտպանության բանակը ծանր մարտերով շարունակում է վերահսկողության տակ պահել ընդհանուր վիճակը, հակառակորդին պատճառելով մեծաթիվ կորուստներ։ Եվ ուրեմն անհրաժեշտ է արձանագրել, որ թուրք-ադրբեջանա ահաբեկչական դաշինքը հենց այնպես չի դադարեցնելու իր հարցակումը Արցախի ու Հայաստանի նկատմամբ։ Այս օրերին ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահող երկրները, Ռուսաստանը, Ֆրանսիան, Ամերիկայի Միացյալ Նահանգները ջանքեր են գործադրել և գործադրում հրադադարի հաստատման հասնելու ուղղությամբ։ Եվ մենք, հավատարիմ լինելով Լեռնային Ղարաբաղի հարցի խաղաղ կարգավորման տրամաբանությանը, ուզում եմ ընդգծել, վերին աստիճանի կառուցողական ենք լինելու ներդրվող դիվանագիտական ջանքերը արդյունավետ դարձնելու համար։ Վերջնանպատակին հասնելու համար ամենայն հայոց կաթողիկոսն ու Արցախի նախագահն էլ ևս մեկ անգամ Հայաստանում ու Սփյուռքում ապրող մեր հայրենակիցներին են դիմում Աստծո զորությամբ, հզոր հավատքով ու միասնական ուժերով հաղթելու ուղերձով։ Մեր կոչն ենք ուղում հայրենաբնակ և աշխարհասփյուռ մեր ժողովրդին։ Սիրելիներ, առավել քան երբևէ հայրենիքը կարիքն ունի մեզանից յուրաքանչյուրի ամբողջանվեր հանձնառության, համայն հայության համախմբման և հաղթական վճռականության, Արցախը պաշտպանելու, մեր ժողովրդի նկատմամբ արդարություն հաստատելու սրբազան այս գոյապայքարում։ Օրհասական պահն է այսօր։ Հայրենիքը պահելու և չպահելու, պատվով ապրելու, փոխարենը անպատիվ ապրելու իրավունքից հրաժարվելու, մենք պետք է պատվով շարունակենք ապրել։ Հայաստանի վարչապետի խոսքով սա ճակատագրական պատերազմ է, որտեղ անելիքը մեկն է՝ համախմբվել և վճռական հարվածով կանգնեցնել հակառակորդին, հասնել անշրջելի հաղթանակի, այն է Լեռնային Ղարաբաղի հարցի վերջնական լուծման, Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման։ Սա մեր համազգային համախմբման կուլմինացիան է, և այս կուլմինացիան պետք է պսակվի մեր կոնկրետ ազգային նպատակների իրագործմամբ։ Հայ ժողովրդին հնարավոր չէ կոտրել, հայ ժողովրդին հնարավոր չէ վախեցնել, հայ ժողովրդին հնարավոր չէ հաղթել։ Մենք կանգնելու ենք մինչև վերջ, մենք պայքարելու ենք մինչև վերջ, և այդ վերջի անունն է ազատ և երջանիկ Արցախ, ազատ և երջանիկ Հայաստան։ Մենք հավատում ենք, որ Տերն իր ժողովրդին զորություն պիտի տա,
իր ժողովրդին պիտի օրտնի խաղաղություն պարգևելով։ Եվ այդ հաղթական հավատքով հայցում ենք բարձրալից, որ անփորձանք պահի ու պահպանի ձեզ, սիրելի զինվորներ և սպաներ, աշխարազորայիններ և կամավորականներ, զինավարի ձեզ իր հոգևոր սպառազինությամբ և զորացնի ձեր բազկի ուժը, հաստատելու հարատև խաղաղությունը մեր հայրենիքում և մեր ժողովրդի կյանքում։ Հովհանես Պարաշյան, Զինուշ։ Աշխարից եկող հրադադարի կոչերն Ադրբեջանը շարունակում է անտեսել ու ռմբակոծել Արցախի քաղաքներն ու գյուղերը։ Հակառակորդը չի դադարում կրակ արձակել, չի լռում, ավելի ստույգ լռում է, բայց վերջնականապես, ինչպես այսօր հյուսիսում է լռել։ Դիվերսանտներն իրենց վայրագությունների պատասխանը ստացել են, հատուցումը եղել է բազմապատիկ ուժգնությամբ։ Ներսես Իվանյանն է ներկայացնում վերջին 24 ժամերի մարտական քրոնիկոնը։ Այսօր հայ զինվորը, պայստազորն ու աշխարազորը ցուցադրել են հրաշքներ։ Այս մասին իր Facebook-յան էջում նշել է Պաշտպանության նախարարության ներկայացիչ Արծուն Օվանիսյանը, հավելելով, որ անցած գիշերվա ընթացքում հյուսիսային ուղությամբ ընթացել է այս պատերազմի թերևս ամենածանր մարտերից մեկը, որի ընթացքում հայց բանակը մեկ անգամ ևս ապացուցել է, որ անկոտրում է։ Առավոտյան հակառակորդը վերսկսել է հրթիռ հրետանային հրետակոծությունները, իր ձեռագրին հավատարիմ թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրերը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի նախարարցակ ակտիվությունը կասեցնելու համար ճակատային գծի բոլոր ուղություններում ձեռնարկել են համարժեք գործողություններ։ Հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները խոցել են երկրի օդային սահմանը հատած հակառակորդի Սու-25 գրոհիչը։ Շարունակելով խախտել հումանիտար հրադադարը, հակառակորդը թիրախավորել է նաև Արցախի հյուսիսարևելյան ուղությամբ տեղակայված հոսպիտալներից մեկը, որտեղ բուժում են ստանում նաև քաղաքացիական անձինք։ Վերահուշալը միջազգային մարդասիրական իրավունքի կոպտագույն խախտում է, որի համաձայն արգելվում է թիրախավորել հոսպիտալները և այն վայրերը, որտեղ պահվում են վիրավորները։ Օրվա ընթացքում ադրբեջանական զինուժը թիրախավորել է նաև Հայաստանի Հանրապետության տարածքում մարտական հերթապահություն իրականացնող մարտական տեխնիկան, ընդամենը ենթադրությունների իման վրա, թե իբր այդ տեխնիկան պատրաստ է եղել հարվածել ադրբեջանի խաղաղ բնակավայրերին։ Այս մասին նշված է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունում։ Միաժամանակ ընդգծվել է, վերաստատելով, որ մինչև այս պահը Հայաստանի Հանրապետության տարածքից որևէ հրթիռ, արկ կամ գնդակ չի արձակվել ադրբեջանի ուղությամբ, հայտարարում ենք, որ այսուհետև Հայաստանի զինված ուժերը իրենց իրավունք են վերապահում նույն տրամաբանությամբ տիրախավորել ադրբեջանի տարածքում գտնվող ցանկացած ռազմական օբյեկտ կամ ռազմական տեղաշարժ։ Մարտական գործողությունների գոտին և տրամաբանությունը փոխելու գործընթացի ամբողջ պատասխանատվությունը կրում է ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Ոնց որ հիմա Ադրբեջանն իր մարտական անհաջողությունների համար լրատվական մի շարք խապկանքների է դիմում, փորձում իր առանց այդ էլ դժգոհ հանրությանը մոլորեցնել տեղեկատվական աճպարարություններով, հորինված լեգենդերով ու չստացված սխրանքներով։ Վերջին ապատեղեկատվությունը մեր հերոսի մասին էր, այն էլ հերքվեց, հերոսը հերքեց։ Ադրբեջանական լրատվամիջոցները հերթական անհիմն ցնծության մեջ ընկած վաղ առավոտից գրում են Հայաստանի ազգային հերոս կապիտան Ռուբեն Սանամյանի իբր զոհվելու մասին։ Մերձիշխանական կայքերը նախանձելի եռանդով այս լուրը ներկայացնում են որպես տիեզերական մասշտաբի իրադարձություն և ադրբեջանական բանակի փայլուն գործողությունների վկայություն։ Անզուսպ մեկնաբանություններով ուղեկցվող այս հրապարակումները կայծակի արագությամբ հայտնվեցին բոլորի ուշադրության կենտրոնում, դառնալով Ադրբեջանում ամենաընթերցվածն ու քննարկվածը։ Հակառակորդի ճամբարում խելահեղ ոգևորություն է։ Ընդ որում էйֆորիան այնքան մեծ է, որ Ադրբեջանի նախագահն անձամբ ինքն է պատրաստվում իր զանգվածին ավետել Սանամյանին վնասազերծելու լուրը, Հայաստանի ազգային հերոսի երևակայական սպանությունը ներկայացնելով որպես փառապանց հաղթանակ։ Դեմ չենք, իրենց իրավունքն է, պարզապես մինչև այդ մեր հերոսն է ցանկանում մի մեջբերում անել։ Հերթական անգամ հերթահասավ ինձ,
իբր ես հոդս եմ սնդել, ինձ պատճառով ես պետի բանուգործ թողեմ, գամ, եթե դուս գամ, մետր սրանք հասկանան, որ ես ողջ եմ, պենան, ողջ կամ, ողջ է լինելու եմ, կուզեմ իրանց ոչ խարզորքին փոխանցեն, որ մենք դեռ շատ կհանդիպենք, մի կուրախացի, դաշ ձյուծիս։ Աշխարհի մի շարք երկրներ շարունակում են խոսել Արցախյան ռազմաճակատում տեղի ունեցող մարտական գործողությունների մասին, կոչանելով կողմերին դադարեցնել կրակը և պահպանել հրադադարը։ Միջազգային արձագանքները ամբողջացրել և ներկայացնում էին գործընկեր Զարուհի Ռշտունին։ Հայաստանում հազարավոր կամավորներ մեկնել են ռազմաճակատ, այս մարտն անվանելով գոյամարտ, գրում է ամերիկյան National Review, նշելով, որ ընդամենը երկու շաբաթվա ընթացքում պատերազմն արդեն վերաճել է 21-րդ դարի խոշորագույն ռազմական բախումներից մեկին։ Հոդվածագիրները նշում են, որ Թուրքիայի միջոցով Ադրբեջան են մեկնել ջիհադականներ քրիստոնյա հայերի դեմ կռվելու համար։ Չունենալով Ադրբեջանի աջակցության համար համոզիչ աշխարհաքաղաքական պատճառներ, Միացյալ Նահանգները պետք է հաշվի առնի Հայաստանի խոցելիությունը, ժողովրդավարական առաջընթացը և ինքնորոշման իրավունքը։ Հայաստանին աջակցելը ոչինչ չի արժենադակը ԽՆԱ-ի 100 միլիոնավոր դոլարներ, որոնք մենք հիմա ամեն տարի ուղարկում ենք Բաքու, ասված է National Review-ի հոդվածում։ Սիրիայից մեկնած տասնյակ վարձկաններ վերադարձել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտուց, հայտնում է Wall Street Journal-ը։ Պարբերականի աղբյուրի փոխանցմամբ հարյուրավոր գրոհայիններ Թուրքիայի կողմից ուղարկվել էին Լեռնային Ղարաբաղ, սակայն շատերը չեն դիմանում կատաղի մարտերին։ Մոտ 200 վարձկան խնդրել է իրեն հետ վերադարձնել։ Նրանց մարտական ոգին կոտրվել է նաև սպանվածների արագաճող թվի պատճառով։ Ընդ որում վարձկանների աշխատավարձը մոտ 2000 դոլար է։ Ըստ Wall Street Journal-ի, սիրական զինված խմբավորումների հարյուրավոր անդամներ մասնակցել են Հայաստանի և Ադրբեջանի միջև ընթացող մարտերին։ Տեղեկությունն այս մասին հաստատել են թերթի երկու աղբյուրները Սիրիայում, որոնք կապ ունեն գրոհայինների տեղափոխման հետ։ Ամերիկացիների մեծ մասը գրեթե ոչինչ չգիտի Լեռնային Ղարաբաղում հետ խորհրդային երկու հանրապետությունների միջև սեպտեմբերի 27-ին վերսկսված հակամարտության մասին, բայց ադրբեջանական և թուրքական լոբիստների բանակները միլիոններ են վճարում, որպեսի դիմակայն լավ կազմակերպված հայկական սփյուռքին և Միացյալ Նահանգներին իրենց կողմը թեքեն, գրում է Responsible Statecraft-ը։ Հոդվածագրի խոսքով Ադրբեջանը վաղուց է ձգտում իրեն ներկայացնել որպես արևմտամետ, իսրայելամետ, նավթով հարուստ մուսուլմանական պետություն, և այդ PR արշավի վրա մեծ փողեր են մսխվում։ Անցյալ տարի Բաքուն ամերիկյան լոբիստների վրա ծախսել է գրեթե 1.5 միլիարդ դոլար, ինչի մասին երեք առաջին անգամ հայտնել է The American Conservative թերթը։ Հայաստանը մեծ կայսրությունների է հաղթել, որպեսզի այսօր ստեղծի երիտասարդ ժողովրդավարություն, ընդգծում է ամերիկյան պարբերականը։ Զարուհի Ռշտունի, Զինուշ։ Արաբոթյան ժամը 7:10-ից ադրբեջանական զորքերը հարձակման են անցել շփման գծի ամբողջ երկայնքով։ Ադրբեջանական կողմը ակտիվ հրետակություն է սկսել, թիրախավորելով նաև խաղաղ բնակավայրեր, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը։ Պատերազմն հայտարարել, պատերազմը ստմնական է։ Գնանք։ Մենք պիտի հաղթենք, որովհետև մենք պարտվելու տարբերակ չունենք։ Միասին ու միասնական ուժերով հաղթանակ կերտելու կամքը գործով, նվիրումով ու հերոսական օրինակներով տեսանելի է ամբողջ հանրապետությունում և նրա սահմաններից դուրս։ Բոլորն են համոզված հաղթանակին, այլ ընտրանք չի կարող լինել։ Արցախյան տրամադրությունների մասին սյունեցիների հետ զրուցել է Զավեն Մաթևոսյանը։ Մեր զինվորներին ես կասեմ այն, որ միշտ պետք է հպարտ լինենք, որ ունենք հայ ազգում։ Այդպիսի հզոր, հաղթական, ոգևորված, ես չգիտեմ այդքան ուժ այդ երեխեքի մոտ որտեղից է։ Ես իրենց ցանկանում եմ հաղթանակ, առողջություն ու վերադարձ դեպի իրենց ծնողներին։ Մեր կռվոր տողոց ցավը տանիմ, նրանց ջանքին մեռնեմ, բան նրանք որ չլինին, մենք էլ ինչ ենք, մեզ մարդիկ ենք արդեն, մեր ձեռով բան չի գալիս։ Մաղթում եմ քաջառողջություն, երկար ջանք, կռվի բանումներ հաջող գնան, հաջող գան։ Մեր տղաներին կասեմ, որ առաջնահերթ պինդ եղեք, թիկունքը այսքան ուժեղ չի եղել։ Տղաներ ջան, մենք ձեզ շատ-շատ սպասում ենք, սիրում ենք, դուխով մնացեք ու ոչ թե հաղթելու ենք, այլ արդեն հաղթել ենք, որովհետև դուք կաք ու մենք ձեզանով հպարտ ենք։ Մի ամսվա դեղս 10 օրն եմ արդեն խմում, հեն եմ գիժվեց, այն հացն եմ սարքում, աղին տեղը սոդա եմ քիչում թխվասկին, մտքերիս ներկրև տալավ, ասում հետ պիտի խաղաղվի,
Թանկում եմ, որ միշտ առողջ լինեն ու դուխով, որ մեր բոլոր զինվորները հետ կան, հաղթելու ենք անպայման։ Մեր ախպերներին ցանկանում եմ հպարտություն, միշտ արծվի պես սլանան, իմ ախպերներն էլ են նեղ, բարևում եմ սաղին, եթե տեսնան լավ կինի։ Կուզենամ զինվորներին ասեմ, որ դուխները չգցեն, մենք միշտ իրանց հետ ենք։ Թող պինդ մնան տղերք ու չպակասեն, ամեն ինչ լավ ալինել։ Հաջողություն եմ ցանկանում բոլորին, որ մենք իրանց հետ ենք, ուժեղ մնան։ Աստված իրանց հետ, հաջողություն, պինդ մնան, ամուր մնան, մենք էլ աղոթում ենք իրանց համար։ Ես էլ այդ նույնը կասեմ, աղոթում ենք ձեզ համար, չհուսախաբվեք, չհուսահատվեք, բոլորս ձեզ հետ ենք, հոգով, սրտով։ Միայն առողջություն, հաղթանակ, բոլորը իրանց տները վերադառնում, բոլորին վերադարձի իրենց մայրական գիրկը։ Մարտադաշտում պաշտպանության բանակը շարունակում է հերոսաբար մարտնչել։ Զինվորն ու հրամանատարն իրենց տեղում են, երբ զգում են, որ թիկունքն է ամուր։ Հայրենիքի յուրաքանչյուր բնակիչ է կռվում, մեկը ռազմաճակատում, մյուսը մայրաքաղաքում, այլ համայնքներում, Սփյուռքում։ Եվ հայ ազգը մեկ անգամ չէ, որ ապացուցել է մենք ամենադժվար պահին անխոցելի ենք, որովհետև միասին ենք, մեկ ենք։ Այս անգամ զինվորին ու սպային, կամավորին ու աշխարհազորին ողջունում ու իր սերն է փոխանցում Նազենի Հովանիսյանը։ Ես միայն մի բան կարող եմ ասել, այդ իրենք են կոչ անում, ոգևորում, ուժ տալիս, կանք տալիս, իրենք են մեզ սովորեցնում ամեն պարկյան, ուղղակի տեսնում եմ լրությամբ իրենց կյանքը մեզ նվիրող տղաներին, ու ես հասկանում եմ, որ ոչ ոք մեզնից իրավունք չունի ոչ թե թուլանալու, այլ մանավանդ թուլացնելու։ Դա հաստատ մի բան է, որով պետք է առաջնորդվի այսօր յուրաքանչյուր հայ, յուրաքանչյուր մարդ, որևէ հայրենակից, այսօր ինձ համար իմ սրտում այնքան տեղ ունի, որ ձեր գոյությունը ուժ է տալիս, հույս է տալիս, ոգի է տալիս, ու եթե կա աշխարհում ինչ-որ մի բան, որը մենք կարող ենք ձեզ անել, ձեր նկատմամբ ներկայացնել ու արտահայտել, ապա դա տիեզերական շնորհակալություն է, յուրաքանչյուր մոր քրոջ, յուրաքանչյուր հայ կնոջ անունից, տիեզերական շնորհակալություն և երախտագիտություն, յուրաքանչյուր զինվորի, յուրաքանչյուր սպայի, լեյտենանտի, գեներալի, յուրաքանչյուր մարդու, ով կանգնած այսօր առաջնագծում։ Եթերում Զինուժի հատուկ թողարկումն էր, մենք շարունակում ենք արտակարգ ռեժիմով աշխատել և իրաձգել մարտական գործողությունների մասին։ Խաղաղություն Արցախ աշխարհին և անկոտրում կամք հայ զորականին, հաղթելու ենք։